Համարս կենտրոնում մեկնարկել է Հայաստան համահայկական հիմնադրամի 2015 թվականի դրամահավաք մարաթոնը, ովքեր են մասնակցել դրամահավաքին եւ որքան գումար է հավաքվել համահայկականի ծրագրերի համար։ Քաղաքացիական դիրքորոշման հետազոտությունը մարզում շարունակվում է 5-րդ փուլում, հարցումն իրականացվել է Ստեփանավանում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մարդու իրավունքների հետ կապված քննարկում խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպությունում վանաձորյան քննարկումներին հետևել է մոլորակի նկարահանող խումբը եւ որվա համայնքը հալավար։ Ի տարբերություն բնակիչների թվի խնդիրներն այստեղ շատ են։ Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Մարզկենտրոնում այսօր մեկնարկել է Հայաստան համահայկական հիմնադրամի 2015 թվականի դրամահավաք մարաթոնը։ Ավանդույթի համաձայն դրամահավաքը սկսվել է Լոռու մարզից։ Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատից իրականացվել է դասական հանգանակություն։ Միջոցառման ընթացքի և հավաքված գումարի մասին Վաչե Մատինյանի ռեպորտաժում։ Մարաթոն դրամահավաք 2015 ավանդույթի համաձայն մեկնարկեց Լոռու մարզից։ 2014-ին հիմնադրամի միջոցներով կառուցվեց Վարդենիս Մարտակերտ 114 կիլոմետրանոց ճանապարհը։ Այս տարի Հայաստան համահայկական հիմնադրամի Լեռնային Ղարաբաղի Հանրապետության 5 և ավելի երեխաներ ունեցող ընտանիքների համար բնակարանների կառուցում ծրագրի իրականացման նպատակով Վանաձորի Շառլ Ազնավուրի անվան մշակույթի պալատում լոռեցիները առաջինը գումար հանգանակեցին։ Այս տարի առավել եւս աննախադեպ է, որովհետեւ 5 եւ ավելի երեխաներ ունեցող ընտանիքների համար պետք է կառուցվեն բնակարաններ, եւ սա իհարկե ուրախալի փաստ է։ Խոսելով անցած 2014 թվականի մասնակցությունից, Արթուր Նալբանդյանը նշեց նաեւ, որ ամեն տարի գլխավոր նպատակը մասնակիցների առավել շատ ներգրավումն է։ Էականը գումարի չափ չէ, էականը նաեւ մարդկանց մասնակցությունն է, բայց նաև իհարկե մտածում ենք նաև գումարային տեսքով, նաև նախորդ տարվա ցուցանիշները գերազանցենք։ Գուգարաս թեմի առաջնորդ Տեստեպու արքեպիսկոպոս Շուլջանը, գնահատելով մարաթոնի աշխատանքները, նշեց, որ յուրաքանչյուրի մասնակցությունը կարևոր է, քանզի դա քրիստոնյա հայի սուրբ պարտականությունն է։ Տա Աստված, որ մենք տնտեսաբես այնքան զորանանք, որ մշտապես մենք ինքներս մեր հարցերը լուծենք և երբեք չնայենք, թե արդասահմանից կամ այլ երկրներից կան ու մեզ օգնեն մեր հայրենաշինության կամ ընտանիքների համար տուն կառուցելու հարցում։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը նշեց, որ քաղաքապետարանն իր ամբողջ կազմով է ներկայացել մարաթոնին։ Նայն է, որ համահայկական հիմնադրամը ամբողջ Հայաստանի տարածքում և Լեռնային Ղարաբաղում շատ մեծ աշխատանքներ է կատարում, յուրաքանչյուր հայ պարտավոր է իր ներդրումը կատարել իր ուժի պատածի չափով, որպիսի համահայկական հիմնադրամը գումարներ ունենա և շարունակի իր առաքելությունը։ Արցախը մեր պետականության և ազգային ինքնության փորձակարն է, մեր նորագույն պատմության, և Արցախի նկատմամբ կատարվող ցանկացած բարեգործություն կլինի, թե ծրագրային նախաձեռնություն կլինի, ստում է նաև առաջին ազգապահպան, երկրորդը նաև ինչպես պետականությանը մեծ օգնություն է, հետևաբար ես որպես այս ազգի մի մասնիկ շատ բարձր եմ կարևորում։ Լոռու մարզային մարաթոնի դրամահավաքի կազմկոմիտեին պատասխանատու քարտուղար Մայիս Խաչատյանը նշեց, որ ինչպես մյուս տարիներին, այս տարի ևս իրենց մասնակցության աչքի են ընկել տեղական ինքնակառավարման մարմինների ներկայացուցիչներ և անհատանձիկ։ Նա հավելեց, որ մարզում փոխանցված գումարները ներկա պահին գերազանցում են 5 միլիոն դրամը։ Տենդեցը գրեթե նույնն է մնում, մասնակիցներն էլ գրեթե նույնն են։ Հիմնականում ուրեմն պետական կառույցներն են, որ լավ են մասնակցում, համայնքային կառույցներն են լավ մասնակցում, առանձին բիզնեսմեններ, բայց շատ փոքր տվով։ Մենք կարող ենք արձանագրել, որ առևտուրը, սպասարկման ոլորտը հիմնականում չեն մասնակցում։ Ես սրա մասին յուրաքանչյուր տարի, յուրաքանչյուր անգամ այս առիթով ասում եմ, որ իսկապես այդ ոլորտը չի մասնակցում։ Մենք ակնկալում ենք յուրաքանչյուր անգամ, որ գոնե այս տարի կմասնակցեն, այս տարի էլ կարծում եմ, որ պատկեր է նույնը։ Դրամահավաք մարաթոնը շարունակվեց մինչ օրվա վերջ։ Երեկոյան արդեն հանգանակած գումարի նախնական թիվը կազմեց 10.650.000 դրամ։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ուարգելով հաղորդագրություն 8000 կարճ համարին, դուք կնվիրաբերեք 500 դրամ։ Կատարեք նվիրատվություն Հայփոստի բաժանմունքներում։ Հայաստան համահայկական հիմնադրամ։
Քաղաքացիական դիրքորոշման հետազոտությունը մարզում շարունակվում է 5-րդ փուլում, հարցում իրականացվել է Ստեփանավանում, մասնակցել է 36 մարդ։ Հարցման արդյունքների մասին առաջարկվող տեսանյութում։ Անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվելիք սահմանադրական հանրակրվեի հետ։ Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Հարցին կարող են պատասխանել բոլոր ցանկացողները՝ զանգահարելով 098 458 468 կամ 0322 466 06 հեռախոսահամարներով։ Ձեր կարծիքը կարող եք հայտնել նաև գրելով Fortuna Lormarzayin հեռուստաընկերության Facebook-ի պաշտոնական էջին նամակի տեսքով կամ Fortuna TV.am կայքում համապատասխան բաժնում։ Արդյունքները բարբերաբար կներկայացվեն ամփոփ տեսանյութերի միջոցով։ Լոռու մարզում անցկացվում է քաղաքացիական դիրքորոշման հետազոտություն կապված սպասվող սահմանադրական հանրակրվեի հետ։ Հետազոտության 5-րդ փուլում հարցում է անցկացվել Ստեփանավան քաղաքի կենտրոնական հատվածում։ Հարցումներին մասնակցել է 36 մարդ։ Առաջին հարցը հետևյալն է եղել. մասնակցելու եք հանրակրվեին, թե ոչ։ Հարցվածների 77.8%-ը նշել է, որ անպայման կմասնակցի հանրակրվեին, իսկ 19.4%-ը նշել է, որ մասնակցություն չի ունենա։ 2.8%-ն էլ դեռևս չի կողմնորոշվել, կգնա հանրակրվեին, թե ոչ։ Սահմանադրական ընտրություններին մասնակցելու եք։ Չէ։ Ինչի՞։ Նպատակահարմար չեմ գտնում։ Չտեմ գնաքերի դեմ։ Սահմանադրական ընտրություններին գնալու եք մասնակցելու։ Անպայման։ Իսկ ինչ կարծիք ունեք, պետք է ինչ փոփոխությունները։ Իհարկե։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Երկրորդ հարցը հետևյալն է եղել. Անհրաժեշտ են արդյոք սահմանադրական փոփոխություններ Հայաստանի Հանրապետությունում։ Ընտրություններին մասնակցած ցանկացողների 50%-ը նշել է, որ Հայաստանում անհրաժեշտ են սահմանադրական փոփոխություններ, իսկ 32.1%-ը նշել է, որ փոփոխություններ անհրաժեշտ չեն։ 7.1%-ը նշել է, որ դեռևս կողմնորոշված չէ, անհրաժեշտ են փոփոխություններ, թե ոչ։ Հարցվածները հիմնականում իրազեկված են եղել գործընթացների մասին, իսկ 7.1%-ն էլ գաղտնի է պահել դիրքորոշումը հարցի վերաբերյալ։ Մենք դրա մասին ոչինչ չգիտենք, դա ի՞նչ է նշանակում։ Իհարկե գնալու եմ։ Իսկ ի՞նչ կարծիք ունեք, պետք է մեզ ընտրություններին փոփոխություններ։ Կարելի՞ է դա չպատասխանեմ, հա։ Իհարկե։ Այդ դուք սահմանադրական ընտրություններին գնալու եք։ Այո, այո, ենք ասելու։ Գնալու ենք եւ գրի, այո։ Շարունակում ենք թողարկումը խաղաղության երկխոսություն հասարակական գազմագերպությունում տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մարդու իրավունքների հետ կապված քննարկում։ Հանրային քննարկումն իրականացվում է Հայաստանի Հանրապետության 5 քաղաքում։ Վանաձորյան քննարկումներին հետևել է իմ գործընկերը։ Խաղաղության երկխոսություն հասարակական գազմագերպությունում անցկացվեց հանրային քննարկում, որը վերաբերվում էր Հայաստանի զինված ուժերում մարդու իրավունքների ոտնահարմանը, ինչպես նաև 1994 թվականին կնքված հրադադարի պայմանագրից հետո համեմատաբար խաղաղ պայմաններում մահվան ելքով դեպքերին։ Այս քննարկումը առաջին հերթին նպատակ ուներ քաղաքացիներին եւ իշխանության ներկայացուցիչներին իրազեկել սահմանին տիրող իրավիճակի, ինչպես նաև զինծառայողների իրավունքների ոտնահարման մասին։ Գազմագերպությունը ստեղծել է կայք, որտեղ տեղադրվում են խաղաղ պայմաններում ծառայության ընթացքում ծին ծառայողների մասին նյութեր։ Ուրեմն առաջի հերթին մենք շահագրգռված ենք ձևավորել իրազեկ եւ իրավագիտակից քաղաքացի, որը կօգնի հետագայում մեր երկրում ավելի անվտանգ բանակ ունենալ, որը կօգնի ստեղծել մի զինված ուժեր, որտեղ զինվորի իրավունքները պաշտպանված են։ Խաղաղության երկխոսություն ՀԿ-ի նախագահը նշեց, որ այսպիսի միջոցառումների արդյունքում կունենանք ավելի իրազեկված քաղաքացիներ եւ դա կօգնի ունենալ ավելի հզոր բանակ։ Անի Հարությունյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Օրվա համայնքը Հալավար, համայնքը գտնվում է Փամբակի արջակողմյան վտակ Լեռնաջուր գետի ափին։ Բնակչությունն այստեղ զբաղվում է անասնապահությամբ, մեղվաբուծությամբ, դաշտավարությամբ, պտղաբուծությամբ եւ բանջարաբուծությամբ։ Համայնքում սակայն խնդիրները շատ են, դրանց տեղեկացել է իմ գործընկեր Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Հալավար համայնքում բացի խնդիրներից 130 տնտեսությունից եւ 270 բնակչից ոչինչ չկա։ Համայնքում չկա դպրոց, երեխա նույնպես, նշեց համայնքի ղեկավարը։ Համայնքապետի հետ զրույցի հիմնական մասը ներկայացնում ենք առանց մեկնաբանության։ Խնդիրը համար առաջինը, քամին են օրը լրիվ կրիժ մրիժ քշել, ջարդել, ավիրել, այդ մեկ։ Երկրորդը ճանապարհ չկա։ Երրորդը բուժքեր չունենք, մի հատ քույր ունենք տնային պայմաններով։ Այդո։ Չորրորդը։ Տոնոշ մի բան չունեք, ես ու եմ ասում, որ ինչ ունեք, կապիչ։ Ասեք ինչ ունեք, լավ, այդպես երևի ավելի հեշտ կլինի։ Այո, մի հատ գյուղապետանի շենք ունենք, մի հատ քանդված ժապետան ցարակացան ունենք։ Որ այդտեղ մի 4-5 ընտանիք ապրում, էսա փուլ կգա գլխներին, իրաց հետ կգնան։ Գյուղը կմնա մենա գյուղապետանը, գյուղապետը, իր աշխատակազմը։ Հա,
ինչ ասեմ, մնալու տեղ չկա, բնակարան չկա, գյուղը որպես գյուղ չի կարեմ, ասենք խոսքի հետ իրա գյուղ կոչես հալանվանը տերելի, կանի որ գյուղը պտի տունըլի, գյուղացին էլ իրա տանը կարենա ապրի, չկա, հետել չկա. Լավ, որևէ ճանապարհ չի լինի հավանաբար, հա՞ նորմալ։ Ամենակարևոր խնդիրը բերեք այդ ճանապարհը, սարքեն, ես տները կսարքեմ։ Բնակիչներին հուզող հարցերի մասին համայնքապետը բազմիցս բարձրաձայնել է ամենատարբեր ատյաններում, սակայն պետբյուջեում համապատասխան գումար չկա, հրատապ ծրագրերի համար նախատեսված միջոցներն էլ դեռ հալավար չեն հասել։ Անի Հարությունյան, մոլորակ։ Հաջելի ակնկալ ֆուտբոլասերների համար Ֆորտունայի երեկոյան եթերը ֆուտբոլային է լինելու։ Այսօր 21:15-ին կարող եք դիտել Ռեալ Մադրիդ-Բարսելոնա հանդիպումը, իսկ վաղը 23:30-ին Բետիս-Ատլետիկո Մադրիդ ֆուտբոլային թիմերի հանդիպումը։ Առաջիկայում ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին Անի Մարուկյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Լյուքս և տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բում ակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190 000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi, ռոտեր, պլանշետ կամ հեռախոս, շտապեք։ Եվս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները և շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս և տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ։ Քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների և սարքավորումների, ավտոմոբիլների և տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի և էլեկտրոտեխնիկայի, հողային հետազոտությունների և այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների և շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի և Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն և լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ սրահների ցանցը, ինչպես նաև Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռու մարզում նոյեմբերի 22-ին 8-ի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչև 15 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների գիշերային և ցերեկային ժամերին։ Դաշիրում սպասվում է 0-ից մինչև 11 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերային ժամերին կանխատեսվում է 2, ցերեկը կբարձրանա մինչև 16 աստիճան։ Սպիտակում գիշերը սպասվում է 1, ցերեկը մինչև 12, Ստեփանավանում սպասվում է 0-ից մինչև 14 աստիճան տաքություն։ Վանաձորում գիշերը կսպասվի 3, ցերեկը մինչև 17 և ահամայրյա քաղաքում 1 աստիճան ցրտից մինչև 12 աստիճան տաքություն։ Հանրապետության տարածքում նոյեմբերի 22-ից 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կբարձրանա 3-ից 4 աստիճանով։ Երևանում նոյեմբերի 22-ից 26-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Եվ մեր եղանակային լուրաշխարից։ Ինդոնեզիայի Ափերին Թանի բարի կղզիների մոտ 6.1 մագնիտուդով երկրաշարժ է տեղի ունեցել։ Այս մասին հայտնում է երկրի հետազոտությունների գերմանական կենտրոնը։ Ըստ առկա տեղեկությունների երկրաշարժի օջախը եղել է 10 կիլոմետր խորության վրա։ Զոհերի և ավերածությունների մասին տեղեկություններ առայժմ չկան։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ես ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր։ Ցտեսություն։